Հասկացաք, չէ՞։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավտոբուսներն են, կանգնած են Բաքվում, եւ ադրբեջանցիները նստում են ավտոբուսները, որ գան Հայաստան։ Մոտավորապես 300 հազար ադրբեջանցիների վերադարձի 300 հազար ադրբեջանցիների հայրենակիցներ, 300 հազար ադրբեջանցիների Հայաստանում բնակեցման Մենք պետք է վերադառնանք մեր պատմական հողերը, ոչ թե տանկերով, այլ ավտոմեքենաներով։ Տեսաք, որ 300 հազար ադրբեջանցիների մասով ձեզնից կարևոր բան են թաքցնում։ Պետք է ավելի ուշադիր լսել ու վերլուծել, թե ընտրությանը ում ենք քվեարկելու։ Տեսա, հասկացա։ Հասկացա, որ քո մեջ ինչ-որ մի բան կիսատ է։ Կիսատ են թողել, էլի։ Կասկածներ ունեմ, որ դրա մեղավորը պապդ ա եղել։ Կիսատ ա թողել, էլի, գործը։ Դրա համար ամեն ինչ քո մոտ սենց կիսատ ա։ Կտրտած ա, չեմ իմանում, в общем, այն որ ասում են կիսաքուն է, այդ վիճակն ա։ Քեզ նայելուց մի հատ անեկդոտ հիշեցի։ Այս մոմենտը, որ սենց ցույց ես տալի, մի հատ անեկդոտ հիշեցի, որ երկու սպիտակամորթ մարդիկ ունենում են սևամորթ երեխա, ասենց հանելուկ ա իրանց համար, էլի, թե ինչ խաբար ա, խի, ասենց։ Ասենք ամուսինն էլ մի քիչ լոխ ա ալնում, նու, մի քիչ քեզ նման էր ոնց որ։ Հա, ու գնում ա բժշկին, որ հարցնի, ինչ խաբար ա, էլի, որ սենց սևամորթ ա, հա։ Էս բժիշկն էլ կնգա հետ կապ ունի, դրա համար սկսում ա կնոջը պաշտպանել, էլի, ասում ա, կարաս բացատրես, ոնց ա եղել այդ գործողությունը։ Ոնց որ քեզ են ստեղծել, էլի, ինձ թվում ա, ատենց ա եղել։ Հա, բայց մի քիչ տարբերվող ա ստես, դե լույս ա տեսել, դու հասկանում ես, էն թեժ պահին վերմակը բարձրացել ա, ջոգում ես։ Հիմա ես քեզ գիտես ինչ եմ ուզում ասեմ։ Ես քեզ այնքան շնորհակալ եմ, вообще ձեր թիմին այնքան շնորհակալ եմ, որովհետև դուք ոչ թե միայն ռսամեդերի դեմքն եք պատռում, թե ինչքան աննասուն կերպարներ եք։ Դուք նաև ցույց եք տալիս, ինչքան անթասիբ եք, ինչքան տխմար, պրիմիտիվ, տափակ, մանավանդ դու։ Գիտես ինչքան տափակ ես, վույ։ Տես մի խաբնվի, էլի, Ալեն Դելոն տեսքիդ։ Խի եմ ասում Ալեն Դելոն, որովհետև քո տեսքից ես ջոգում եմ, էլի, ես вообще հոգեբան եմ։ Հա, 7 տարի ուսումնասիրել եմ շատ խորացված։ Ու քո վդից երևում է, որ դու հայլու դեմ ավելի շատ ես կանգնում քեզնով զմայլվում, քան թե մի 10 աղջիկ իրար հետ վերցրած։ Բայց ուղեղդ չի փայլում։ Ես քեզ մի հատ գաղտնիք բացեմ, էլի, մարդու ուղեղը չի երևում, բայց որ ինքը բացակայում է, շատ պարզ է երևում։ Անենց որ սենց, չգիտեմ, էլի, ախր մանկամիտ էլ չես, էլի, մանուկները մաքուր բան, մաքուր էակներ են, էլի։ Դու պրոստը կիսատ են թողել, в общем, գործը քեզ ստեղծելուց։ Ինչ որ մի բան այն չի եղել այդ ժամանակ, էլի, կիսատ։ Ոնց որ էս քո կադրերն էին կիսատ։ Դա։ Կասկածներ ունեմ, որ դու էլ ես ամեն ինչ կիսատ անում։ Կիսատ թողում։ Ջոգիր, էլի։ Ափսոս։ Սիմպատիչնի տղա ես երևում։ Բայց ամեն ինչ քո մոտ կիսատ ա։ Ցավոք սրտի։ Ու էս աստիճանի կիսատ ուղեղներովը եկել են, ուզում են իմ երկիրը կառավարեն, իմ ժողովրդին կառավարեն։ Գիտեք, խնդիրն ինչումն ա, ժողովուրդ ջան, ժամանակին սրանք որ էշ դուս են տվել, ու դուք վախից ձեն չեք հանել, որտեվ իմացել եք, որ մարդակեր են։ Սրանք մտածել են, որ հանճար մտքեր են արտահայտում, էլի։ Հիմա եկել են, այդ նույն հանճար մտքերը արտահայտում են։ Շնորհակալ եմ ձեզ, որ դուք այդքան աննասուն եք։ Շնորհակալ եմ, որովհետև դուք առանց մեր օգնության բացահայտում եք, թե դուք ովքեր եք։ Շնորհակալ եմ։